Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալում իրադարձությունները հասել են ամենալարված ու մութ կետին, որտեղ արդեն խոսքը պարզապես ընտանեկան հակասությունների մասին չէ, այլ իրական վտանգի ու մարդկային ճակատագրերի կոտրման։ Ինչպես շատ հեռուստադիտողներ կանխատեսում էին, Կարենն անցնում է բոլոր սահմանները և առևանգում է Մագդային։ Այդ պահից սերիալը մտնում է լրիվ այլ հարթություն՝ վախի, շանտաժի ու հոգեբանական բռնության դաշտ։ Լանայի համար սա ամենածանր հարվածներից մեկն է։ Նա գալիս է Կարենի մոտ հույս ունենալով գոնե իմանալ Մագդայի գտնվելու վայրը, համոզված լինելով, որ նա կկարողանա ինչ-որ կերպ ազդել նրա վրա, բայց Կարենն այս անգամ էլ է ցույց տալիս իր իրական դեմքը։ Նա ոչ միայն չի ասում ճշմարտությունն, Լանային օգտագործում է որպես գործիք հերթական պահանջները ներկայացնելու համար։ Ինչքան Լանան փորձում է կատարել նրա ասածներն, այնքան Կարենի ախորժակն ավելի է մեծանում, նրա պահանջները դառնում են ավելի կոպիտ, ավելի նվաստացնող ու ավելի վտանգավոր։ Այստեղ արդեն պարզ է դառնում, որ Կարենի համար Լանան և Մագդան մարդիկ չեն, այլ միջոց իր նպատակներին հասնելու համար։ Լանան հայտնվում է լիակատար փակուղում՝ մի կողմից Մագդան, որի համար նա պատրաստ է ամեն ինչի, մյուս կողմից Կարենն, ով ամեն քայլով ավելի է խեղդում նրան։ Նրա հոգեվիճակը գնալով քայքայվում է, և հեռուստադիտողը տեսնում է մի կնոջ, ով տարիներ շարունակ սխալ ընտրությունների հետևանքներն է կրում, բայց հիմա վճարում է ամենաթանկ գնով։ Այս ամբողջ ընթացքում Նորոն այլևս չի կարող կողքից դիտել Մագդայի առևանգումը, դառնում է այն կետը, որտեղ նա ստիպված է մի կողմ դնել իր հպարտությունը, իր հակասությունները և դիմել Արշակին օգնության։ Նորոն հասկանում է, որ առանց Արշակի այս պատմությունը կարող է ողբերգական ավարտ ունենալ, և հենց այս ծանր պահին է, որ Նորոն վերջապես բացվում է ու Արշակին պատմում այն ամենը, ինչ մինչ այդ լռության մեջ էր պահել։ Նա պատմում է, թե ինչպես է սեփական աչքերով տեսել Կարենին արևի ներկայությամբ քաշքշել Լաննային, ինչպես է Կարենն առանց ամոթի ու վախի հետևել Մագդային, ուսումնասիրել նրա քայլերը, նրա առօրյան։ Այս խոստովանությունը ցնցում է Արշակին, այստեղ արդեն կասկածի տեղ չի մնում։ Կարենը վտանգավոր է ոչ միայն Մագդայի, այլև երեխաների համար։ Արևի ներկայությամբ բռնությունը հատում է բոլոր կարմիր գծերը և ցույց տալիս, որ այս մարդը կարող է ցանկացած պահի ավելի հեռուն գնալ։ Արշակի համար սա դառնում է անձնական պայքար։ Նա այլևս չի մտածում միայն օրենքի կամ ձևականությունների մասին։ Նրա համար առաջնային է Մագդայի անվտանգությունը և երեխաների պաշտպանությունը։ Նորոյի ու Արշակի համագործակցությունն այս փուլում դառնում է սերիալի ամենաուժեղ գծերից մեկը։ Երկու տղամարդ, ովքեր տարիներ շարունակ հակասությունների մեջ են եղել, հիմա միավորվում են մեկ նպատակի շուրջ՝ փրկել մի աղջկա, ում կյանքը կախված է մազից։ Ուրիշի ընտանիքն այս փուլում բացահայտում է մարդկային հարաբերությունների ամենախորը շերտերը՝ վախը, մեղքը, պատասխանատվությունն ու զոհաբերությունը։ Սերիալը հստակ ցույց է տալիս, թե ինչ է լինում, երբ անցյալի սխալները ժամանակին չեն ուղղվում, և ինչ գին կարող է ունենալ լռությունը։ Առջևում ակնհայտորեն ամենալարված սերիաներն են, որտեղ յուրաքանչյուր որոշում կարող է լինել ճակատագրական, իսկ յուրաքանչյուր ուշացում՝ ողբերգական։ Իրադարձությունները գնալով ավելի են խտանում, և Ուրիշի ընտանիքը սերիալը մտնում է մի փուլ, որտեղ արդեն յուրաքանչյուր րոպեն որոշիչ նշանակություն ունի։ Մագդայի առևանգումից հետո լարվածությունը հասնում է գագաթնակետին, իսկ բոլոր կերպարների իրական դեմքերը սկսում են մեկը մյուսի հետևից բացահայտվել։ Արշակն ու Նորոն հասկանում են, որ ժամանակ չունեն։ Ամեն վայրկյան կարող է ճակատագրական լինել Մագդայի համար։ Նորոն առաջին անգամ այսքան բաց ու անկեղծ պատմում է Կարենի բոլոր շարժումների մասին, որտեղ է նրան տեսել, ում հետ է շփվել, ինչպիսի պահվածք է ունեցել վերջին օրերին։ Արշակն արագորեն փորձում է կապել բոլոր մանրուքները, հասկանալով, որ Կարենը միայնակ չի գործում։ Լանան հայտնվում է իրական հոգեբանական կոտրման եզրին։ Նա ակնարկում է, որ եթե Լանան ժամանակին ճիշտ գործեր, Մագդան հիմա վտանգի մեջ չէր լինի։ Այդ խոսքերը խրվում են Լանայի հոգու մեջ ավելի ուժեղ, քան ցանկացած հարված։ Նա սկսում է գիտակցել, որ տարիներ շարունակ փորձելով փրկել ինքն իրեն, վտանգի տակ է դրել սեփական երեխային։ Այս ամենի ֆոնին արևը սկսում է անհանգիստ պահվածք ցուցաբերել։ Երեխան բառերով չի կարող բացատրել, բայց զգում է, որ ինչ-որ բան սարսափելի սխալ է։ Էլիզն, ով մինչև այդ փորձում էր հեռու մնալ Արշակից, սկսում է հասկանալ իրավիճակի լրջությունը։ Նրան արդեն հետաքրքրում է
հին վիրավորանքները կամ անձնական հակասությունները։ Սերիալն այս փուլում վերածվում է իսկական հոգեբանական թրիլերի, որտեղ յուրաքանչյուր կերպար կանգնած է ընտրության առաջ՝ լռել ու վախենալ, թե կանգնել ու պայքարել։ Կարենը շարունակում է խաղալ վտանգավոր խաղ, չկասկածելով, որ իր շուրջ օղակը կամաց սեղմվում է, իսկ Արշակն ու Նորոն պատրաստվում են ամենավտանգավոր քայլին, հասկանալով, որ այս պայքարում երկրորդ հնարավորություն չի լինելու։ Առջևում բացահայտումներ են, որոնք կփոխեն ամեն ինչ, ճշմարտություններ, որոնք երկար ժամանակ թաքցված են եղել, դուրս կգան լույս աշխարհ, և հարցն այլևս չի լինի ով է ճիշտ, ով է սխալ, այլով կհասցնի փրկել Մագդային մինչև ուշ լինելը։